Ժողովուրդ օրաթերթը գրում է. խորհրդային տարիներից սկսված եւ 2 տարի առաջ մեծ խոստումներով վերսկսված կապսի ջրամբարի շինարարությունը փաստացի ձախողման եզրին է։ Նիկոլ Փաշինյանի խոստումը չի կատարվել։ Չինական կապալառուի կողմից ստանձնած պարտավորությունների չկատարման, ինչպես նաեւ պատվիրատու կառույցների ոչ բավարար վերահսկողության արդյունքում շինարարական աշխատանքները կասեցվել են, իսկ ծրագրի իրականացումը լրջորեն հետ է ընկել նախատեսված ժամանակացույցից։ Հրապարակ թերթը գրում է. նախկին Սևան հյուրանոցի տարածքը տասնամյակներ առաջ սեփականաշնորհվել է բրիտանահայ գործարար, բարերար Վաչե Մանուկյանին, որը հյուրանոցն ապամոնտաժեց, սակայն տեղում շինարարություն չիրականացրեց։ Հրապարակի տեղեկություններով այժմ տարածքը գործարարի ձեռքից վերցնելու գործընթացը սկսել է դատախազությունը, հայց է ներկայացվել դատարան Կարուսել Establishment ընկերության դեմ, որի հիմնադիրը Մանուկյանն է։ Դատախազությունը պահանջում է դադարեցնել մոտ 4000 հ մակերեսով հողամասի նկատմամբ սեփականության իրավունքը։ Նշենք, որ այդ տարածքը կառուցապատելու հույսեր արթնացան, երբ ՀՀ նախագահ նշանակվեց Արմեն Սարգսյանը, որը շատ մտերիմ է Վաչե Մանուկյանի հետ, սակայն տարածքը մնաց անխնամ։ Հրապարակ թերթը գրում է. տարեվերջյան խնջույքներից ձեռնպաչ են մնում նաև ընդդիմադիրները, տեղեկացել են նաև, որ 3 կոնգրես հյուրանոցում ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր թիմին հավաքել է մեկ հարկի տակ։ Մասնակցել են ոչ միայն Հայաստան խորհրդարանական խմբակցության պատգամավորները, այլև պատգամավորների օգնականներն ու փորձագետներ։ Դեկտեմբերի 28-ին էլ ՀՅԴ-ն է գալիս ամանորը նշելու, շաբաթօրն էլ ՔՊԻ կորպորատիվն է լինելու Արտաշատի Ադանա ռեստորանում։ Այս եւ այլ մանրամասներին ծանոթանալու համար հետևեք Օրեգիր Նյուզին։